ասեմն է, մի նախ եւ առաջ ասել է, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը եւ հայ-թուրքական հիմնախնդիրը որևէ կապ չունեն ուղիղ, եւ դրանք երկու տարբեր խնդիրներ են եւ երկու տարբեր ուղություններով են զարգանում, ինչ վերաբերվում է Լեռնային Ղարաբաղի սահմանի բացում ու հայ-թուրքական հարաբերությունները նորեն հարաբերություններ կբացեն Ղարաբաղի հետ։ Որպես խելացի լրագրող եւ որպես ակտիվ քաղաքացի կարծեմ դուք էլ պետք է շատ լավ իմանաք, որ տարածաշրջանում ցանկացած process անուղղակիորեն կարող է ազդել այս կամ այն տարածաշրջանի այս կամ այն process-ի վրա, դրա վառապատվիսն է վրացական պատերազմը 1 տարի առաջ, որը ազդեցություն ունեցավ բացասականորեն մեր տարածաշրջանի վրա։ Այսինքն, երբ որ դուք ասում եք, որ Ղարաբաղի հարցն ու հայ-թուրքական հարաբերությունները իրար հետ կապ չունեն, շատ լավ ընդունում ու գիտակցում եք, որ այդ երկու խնդիրները ոչ, այսինքն մենք երբ որ ասում ենք, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կապ չունեն Ղարաբաղի հետ, մենք ասում ենք, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները չեն կարող պայմանավորվել Ղարաբաղյան ադրբեջանական կոնֆլիկտում զարգացումներով, այսինքն մեկ հարցը մյուսով պայմանավորված լինել չի կարող։ Իսկ ինչ գրավելու են Պարոս Նեբի հայտարարություններին, ապա ասեմ, որ այո, այսօր արդեն մեկ տարին է լրանում Մայնդորֆյան հռչակագրի, որտեղ հստակ սկզբունքները դրվեցին, եւ այնտեղ հստակ գրվեց, որ նաեւ ազգային ինքնորոշման իրավունքի հիման վրա պետք է լուծվի այս խնդիրը։ Մեր իշխանությունները մշտապես ասել, նաեւ նախագահը, նաեւ մեր կուսակցությունը, որ խնդիրը, գլխավոր խնդիրը դա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցն է։ Այո, առ այսօր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում որևէ ընդհանուր եզրեր եւ հիմնական հայտարարի չենք եկել Ադրբեջանի հետ, բայց դա չի խանգարում, որ մեզ եւս մեկ անգամ պնդել, որ Հայաստանի իշխանությունը եւ երբեք յետքալ չեն անելու, մեզ համար գլխավոր հարցը կարգավիճակի հարցն է, եւ Լեռնային Ղարաբաղը չի կարող ունենալ ավելի ցածր կարգավիճակ, քան ունի այսօր։ Իսկ փաստացի այսօր Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը անկախ հանրապետություն է։ Սեմնեբին նաեւ նշում է, որ Ղարաբաղի կարգավիճակը մնալու է անորոշ ապագային, սա ինչպես է գնահատվում։ Սեմնեբին դա նշում է, հիմնվելով նաև նրա վրա, որ կարգավիճակի ոչ ժամանակավոր, միջանկյալ կարգավիճակի, ոչ էլ վերջնական կարգավիճակի հարցում երկու կողմերի միջև չկա վերջնական համաձայնություն։ Դրա համար այնպես նշեմ, երբ որ կլինի վերջնական համաձայնություն, այն ժամանակ բնականաբար կնշվի, թե երբ կլինի վերջնական կարգավիճակը։ Բայց մեր իշխանությունների կարծիքը դրանից չի փոխվում։ Հայաստանի իշխանությունները հստակ ասել են, որ առանց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի խնդիրը չի կարող լուծվել։ Դրա մասին խոսել են նաև համանախագահ երկրների ներկայացուցիչները, եւ ավելին, ես եւս մեկ անգամ վերահաստատում եմ Հայաստանի իշխող հանրապետական կուսակցության կարծիքը։ Դա հետեւյալն է. Լեռնային Ղարաբաղը չի կարող լինել անկախ Ադրբեջանի կազմում, Լեռնային Ղարաբաղը չի ունենալու ավելի ցածր կարգավիճակ, քան ունի այսօր, իսկ այսօր Լեռնային Ղարաբաղը փաստացի անկախ հանրապետություն է, եւ խնդրի լուծումը դա Ստեփանակերտում է, եւ պետք է որոշի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը։ Բայց ամենևին նշում է, որ թե համանհամաձայնությունը կարգավիճակի շուրջ է, չեն եկել, այլ նշում է, որ մանրուկների շուրջ է, սկզբունքների, մանրուկների, այսինքն նա չի նշում, որ դա կարգավիճակն է, կարգավիճակը մեզ համար կարծում եմ հանրապետության բնակչության համար եւ ընդհանրապես ողջ հայության համար ավելի հեղինակավոր եւ ավելի սկզբունքային պետք է լինի նախագահի խոսքը, եւ հանրապետության նախագահ պարոն Սարգսյանը բազմաթիվ անգամ նշել է հայկական կողմի դիրքորոշումները, մեր բանակցային սկզբունքները եւ այլ բանակցային սկզբունքները չեն փոխվել։ Դա այն է, որ Լեռնային Ղարաբաղը չի կարող ունենալ ավելի ցածր կարգավիճակ, այսինքն Լեռնային Ղարաբաղում մենք պետք է ցկտենք ոչ թե ամեն գնով լուծման, այլ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրում Հայաստանի իշխանությունները պետք է միայն ու միայն ցկտեն հայանպաստ լուծման։ Իսկ հայանպաստ լուծումը դա այն լուծումն է, որը կգոհացնի Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Ծննեն նաև այսպեսի հայտարարություն արա, որ Հայաստանի իշխանությունները պետք է հասկանան, որ ստատուս քվոն այս կարգավիճակը երկար չի կարող տևել։ Հայաստանի իշխանությունները շատ լավ հասկանում են եւ գործով ապացուցել են, որ ցանկանում են Լեռնային Ղարաբաղի հարցում ունենալ առաջընթաց, բայց եթե մեր արտասահմանցի գործընկերները առաջընթաց ասելով ի նկատի ունեն, որ Հայաստանից կորզել միակողմանի զիջումներ, ապա թող իրենք իրենց մտքից հանեն։ Հայաստանի իշխանությունները եւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը երբեք չեն գնա միակողմանի զիջումների։ Մենք շատ լավ պատկերացնում ենք եւ շատ լավ գիտակցում ենք, որ ցանկացած կոնֆլիկտ, այդ թվում նաեւ Ղարաբաղի ադրբեջանական կոնֆլիկտը լուծվում է փող զիջումների արդյունքում։ Մենք ասել ենք այն կետերը, որտեղ փող զիջումները չենք տեսնում, եւ պարզապես պետք է նաեւ միջազգային հարությունը այնպիսի պայմաններ ստեղծի, որպեսզի Ադրբեջանը ի վերջո գիտակցի, որ Լեռնային Ղարաբաղը երբեք չի լինելու նրա կազմում։ Մենք որտեղ ենք տեսնում փող զիջումը։ Մենք ասել ենք առաջին կետը, որտեղ չենք տեսնում։ Մենք ասել ենք, որ մենք այն երեք կետերում, որտեղ որ մենք չենք տեսնում, դա հստակ է։ Մնացածը մենք կարող ենք նստել քննարկել, իսկ Ադրբեջանը որտեղ է տեսնում, նախ ինքը պետք է ասի։ Եվ վերջին հարցը, Սեմնեբին ասել էր, որ հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվելու, սահմանը բացվելուց հետո Հայաստանի իշխանությունները կարողանան նաև Ղարաբաղի քննի կարգավորմամբ զբաղվել։ Սա ինչ է նշանակում։ Մեր իշխանությունները այսօր չեն զբաղվում Ղարաբաղի։ Հայաստանի իշխանությունները շատ ինտենսիվ զբաղվում են Լեռնային Ղարաբաղի քննի
կարգավորմամբ պարզապես ես չեմ կարող ասել, հա, ով ինչպիսի լուծը միական կալում, մենք մեր դիրքերը հստակ ասել ենք, եւ այն խնդիրը, որ բանակցությունները շարունակվում են Միսկի խմբի համանախագահաների շրջանակներում, այն փաստը, որ եւ Մայնդորֆյան հռչակագիր ընդունվեց, եւ համանախագահ երկրների նախագահները հանդես եկան հայտարարության, որտեղ հստակ ներառված էր ուժիչ կիրառումը, քաղաքական լուծումը, Միսկի խմբի շրջանակներում հարցի լուծումը, եւ բնականաբար հաշվի առնելով միջազգային իրավունքի նորմերը, այդ թվում ազգային ինքնորոշման իրավունքը, խոսում են նրա մասին, որ Հայաստանի իշխանությունները զբաղվում են եւ ավելի կառուցողական են, քան Ադրբեջանի իշխանությունները, ինչի մասին վկայում են հենց նաեւ նույն հռչակագրերը, որովհետեւ Ադրբեջանի իշխանությունները շատ դեպքերում խոսում էին, որ Միսկի խմբի ֆորմատը այդքան էլ չի գոհացնում, շատ դեպքերում խոսում էին, որ չի բացառվում ռազմական լուծումը, իսկ Հայաստանի իշխանությունները հստակ ասել են, որ մենք չենք վախենում պատերազմից, բայց մենք կողմնակից ենք միայն ու միայն խնդրի խաղա եւ քաղաքական լուծմանը։ Սեմնեբին նաև հայ-թուրքական հարաբերությունները սահմանի բացումը պայմանավորում է նրանը, որ Ռուսաստանը այստեղ երկաթգիծ է գնել, շահագրգիռ է կոչի անում Ռուսաստանին, որ քայլեր ձեռնարկի, նշելով, որ հետո կողջունենք, այսինքն ինչ մի երրորդ երկրի բանա կոչի անում, հա, որ գա եւ ասենք փորձի այդ հարաբերությունների մեջ մտնել։ Մենք այստեղ անդադ խոսում ենք, որ հայ-թուրքական հարաբերություններում երրորդ կողմ չի կարող լինել, իսկ հիմա ինքը վերում է Ռուսաստանին։ Չէ, սա կողմերը այլ բան է, կողմերը, դա երկու պայմանագիրը եւ կողմ վավերացման արժանի փաստաթուղթը։ Պարզապես այս տարածաշրջանում Հարավային Կովկասում բոլոր ժամանակներում, իսկ արդեն 300 տարի Ռուսաստանը ունի իր շահերը, այստեղի խաղացողներից մեկը, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգները, ինչպես եվրոպական երկրները, եւ այս process-երում մենք պետք է պատրաստ լինենք, որպեսզի մարտահրավերներին դիմակայել, պատրաստ լինենք անհրաժեշտ փոփոխությունների, որոնք պետք է բխեն մեր պետական ու ազգային շահերից։ Դուք ընդհանուր առմամբ ինչպես եք գնահատում Սեմնեբի այսօրվա այդ հայտարարությունը։ Ես Սեմնեբի հայտարարությունը չեմ դիտարկում որպես միակողմանի հայտարարություն, նա հստակ ասել է հստակ մեսիջներ, ամենակարևորը թերևս այն է, որ Հայաստան-Թուրքի հարաբերությունները չեն կարող կապվել Լեռնային Ղարաբաղի հարաբերությունների հետ, դա ամենակարևորն է, եւս մեկ անգամ որպես Եվրամիության պաշտոնը նա հստակեցրեց այն դիտորոշումը, ինչի մասին խոսում էր հայկական կողմը նախագահ Սարգսյանի գլխավորությամբ, եւ նաեւ այն հարցը, որ կարգավիճակի հարցում չկա հիմնական ըմբռնում, ասինքն կողմերի միջև կարգավիճակի հարցում չկա ընդհանուր հայտարար, այսինքն չկա միասնականություն, դրա մասին են խոսել, դրա մասին խոսել Հանրապետության նախագահը, հաստատ ասել է, որ նա բանակցել է Ալիևի հետ միջանկյալ եւ վերջնական կարգավիճակի շուրջ, դեռևս այսպես ասած վերջնական համաձայնության չեն եկել, բայց մեր հայկական կողմի դիրքերը հստակ են, եւս մեկ անգամ վերահաստատում եմ, մեզ համար ընդունելի է միայն խնդրի հայանպաստ լուծումը։